Vraiment, si la lumière est maintenant à ravotant, à y est-ce que ça ne va pas se faire? À ravot par lui, ça. Alexis, il a un mal sport de mat, il aime te faire, il faut faire des vannes électroniques. Effectivement, je me laisse aussi. Quand il reste le ring, et ça va. Allez, tac. Իրանակը ցույց տամ ձեզ, տաք հավեսին իրանակա շատ, բայց ասելիքս լրիվ ուրիշ բանի մասին է այսօր, որ ես էլ չէի մտածում, կզրուցեմ. Նախ դեմքով ձեզ ասեմ բարի լույս, ամենաբարին մաղթեմ մեզ բոլորիս, հետո զրուցեմ, հետաքրքիր է շատ. Դրա համար են էլ ասում, երբեք մի ասա, երբեք, ուրեմն նախ այսօր են լուսաբացներից մեկնա, կաչ ես ենց բան, երբ որ կնում զարտնում ես ու ասում ես, որ ես ինչքան լավ եմ կնել, ես ինչքան ուժու էներգիա եմ ստացել, ես ինչ հավեսով եմ կնել ու զարտնել, իրոք այսօր էցևի օր ասկսվել իմ համար, հելը տեսնենք հետոն ոնց արնելու, ուզում էի այսօր վավլոգիս նախաբանը լրիվ ուրիշ բանից խոսամ, բայց ինչը որ կա ոնց օրուսը սկսվեց, հենց թենց կիսեմ ձեր հետ, դե բնականը առավոտ արտնացել ենք մինչև ես կոմ, մինչև են կոմ, հետո անկողին եմ հավաքել, ու իջել ենք ներքև նախաճաշի. Իմ համար այդ պահը ամենահավեսով պահն այն, որ երեխիդ ձեռը բռնում ես ու գնում, կարևոր չի մի բաժակ թեյ կխմես, սուրճ կխմես կամ չգիտեմ աշխարհի, ես իմ ամեն մարդ իր ճաշակով կուտի կսնվի, եթե ես մենակ լնեի, բնականաբար նախաճաշի չէի էլ գնա, իմ սենյակը մի բաժակ սուրճ կխմեի ու առավոտս այդ ձև կլուսացնեի, կսկսեի, բայց Ալեքսես, Ալեքս, բայց Ալեքսս իր այն աչուկներով սենց գլուխը բարձից բարձրացնում, ասում մամ, ճոշորան չէ։ Մամ, այ դնաց ֆրֆրալի։ Չէ, պարապմունք ունենք։ Ոչ մի պարապմունք։ Դե ուրեմն ոչ մի ֆրֆրալ։ Ու երեխեք ջան, իջել ենք մեր ու տղա, դե առողջարանա, փաստորեն ամեն օր էլ գալիս են, մարդիկ սիրում են հանգստանալ, մարդիկ հետևում են իրանց առողջությանը, ու դա ողջունելի է, շատ շատ շատ, սովորականի նմանի չել ենք, կտրոնը քաշել ենք, Ալեքսն է քաշում, ես հետ բանը ինչ եմ խառնվում, որովհետև երեխեմ ինքն է ուզում, դե ուզում ես լավ ես անում, քաշի գնանք, չհասած ճաշան, նորից հետաքրքիր հանդիպում, նայեմ եմ այդ աղջիկը նայեմ այնց, սմակներեք դուք բլոգեր եք, ասում եմ հա, սենց հաճելի ձևով սրուցեցինք հավեսով մի երեք րոպեի չափով ու ասում եմ, որ չնեք իմ նայեմ, ասում ապարջի խոհանոցայինը, հեխեք մի տեսակ խոհանոցային էջիս ակտիվությունը կորելա, Ալեքս, գիտեք ինչի, որովհետև չեմ տեղադրում ոչ բան, դրա համար էլ կորելա այդ ակտիվությունը ու ասում եմ, ասմա, բայց գիտեմ, որ երկրորդ էջել ունեք, ուղակի նախ ընտրում եմ խոհանոցայինը, հետա ես իմ շնորհակալությունը ասի, ու գնացինք, մենք մեր համար նստեցինք, ինքը իրա համար նստեցինք, խոսքով, ու հեկանք բարձացանք սենյակ, Ալեքսն ասմա, մամ, ես քեզ շատ եմ խնդրում, կթողաս հեռախոսով զբաղվեմ, ասի հա, ու մտքում ես, դե ես ինչ պետք անեմ, տանը չեմ, որ լիքը գործ ունենամ, հեչ չլնի ծաղիկներիս եմ կարոտել, չգիտեմ ինչ վիճակում ամի խոսքով, ասի լավ, ես էլ հեռախոսում մի քիչ բզբզեմ, սենց մեր տնավարի հայավարի ասած, մեկ էլ աչկովսու արդենական ջովս ընգավ մի հետաքրքիր պատմություն, որ լիքը մտածելու տեղիք տվեց,
Չի գիտեմ ով ոնց կնդունի, ես իսկի ինքսին վրա եմ զարմանում, ոնց եղավ, որ լսեցի հերիկչի, մի հատ էլ ուզում եմ բարձրաձայն եմ, բայց թե եթե ականջիս հաջոյա, եթե լավ պատմությունը, հաբայն չի չասեմ, որ ուրեմն թերթում էի սոցկայքերը, իմեջերը իհարկե, սոցկայքերը իմեջերը, մեկ են եկավ մի հատ հետաքրքիր վերնագրով պատմություն, ասի միացնեմ, դու ուս կգա կլսեմ, դու ուս չի գա չեմ լսի, ու ոչ թե դու ուս շատ եկավ, սենց խոցելի պատմություններ, ուրեմն մի քիչ կրճատ եմ պատմելու, որձեմ մտքերս հավաքեմ ու պատմեմ, ուրեմն մանկատնից, որ խոսում եմ, հոգեկանս խառնվում աճիշտը, որ ասեմ, ատում եմ են ծնողներին, ովքեր իրանց երեխեքին մանկատուն են տալիս, այ, ու ինձ համար մի քիչ դժվար է այդ բառը բերանից նույնիսկ հանելը, մի խոսքով հավաքվեցինք անցանք առաջ, մանկատան երեխեք են լինում, երկու երեխա իրար հետ շատ մտերմանում են, ընկերանում են, կոկորդը սխերտեց, որոշ ժամանական ստացվում այնպես, որ երկուսին էլ որդեգրում են, մեկին բախտն անգնում հարուստ ծնով, մյուսին սովորական կյանքով ապրող մարդիկ, մի խոսքով մեկի կյանքը շատ լավ դասավորվում, մյուսին է շատ վատ, ստացվում է այնպես, որ մեկը դառնում է լավ հարուստ բիզնեսմեն, կրթություն է ունենում, մյուսն էլ ապրում է շատ վատ կյանքով, ընդհուպ մինչև նրան, որ մարդասպանությունը անում, հերթը հասնում է դատավճրին, դատավճիր կայացնելուն, երբ որ իրան որպես մեղադրյալ տանում են դատարան, սպասում են, որ դատավորը գա, դատավորը լինում է իրա մանկության ընկերը, մանկության ու մանկատան ընկերը, ուրեմն հարց պատասխանից հետո դատավորը վճիրը կայացնում է, պատկերացնում եք մարդասպանի համար 5 տարի ու տանում են իրան կալանավայր, անցնում է 2 ամիս, մի ծերկին գալիս է իրան տեսության, չէ, թող նկարում է, չէ, չէ, անցնում է 2 ամիս, գալիս է մի ծերկին իրան լրիվ անծանոթ, իրան տեսության հետը բերելով հագուստ, ուտելիք, ինչ որ կարելի է, որ ոչ մի բանի պակասություն չունենա, ու այդպես այդ 2 ամիսը 1 ողջ տարիների ընթացքում այդ կինը գալիս է իրան տեսության, անցնում է ուղիղ 5 տարի, երբ որ արդեն այդ ընթացքում արդեն այս դատապարտյալը ոնց որ կանգնում է ճիշտ ուղու վրա, հասկանում է, որ սխալ է արել, մի խոսքով, ու մի գեղեցիկով, երբ որ լրանում է 5 տարին, արդեն դարպասները բացվում են, ինքը գնում է դեպի ազատ կյանք, հենց մուտքի մոտ հանդիպում է իրան մի հատ պապիկ, ոնց որ հեքիաթ է լինի, բայց ազդեցիկ պատմությունը համենայն դեպս իմ համար, հանդիպում է իրան մի հատ պապիկ ու ասում է, տղա ջան, կոգնես ճամպրուկս պահի, մի հատ խանութ մտնեմ գամ, այս մարդը վերցնում է,
այդ պապիկի ճամպտուկը սպասում, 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 տեսնումա, որ այդ պապիկը չկա ու գնումա, գնումա, բայց ճամպտուկին ձեր չի տալիս, մտածելով, որ կգա, կհետաքրքրվի, կփորձի իրան գտնի, ու այդ ճամպրուկը հետ կվերցնի, մի 5-6 ամիս սպասելուց հետո, երբ որ տեսնում է չի գալիս, բացմա ճամպրուկը, տեսնում է մեջը լիքը փող, էլի ասպասում, տարինացնում է չի գալիս ճամպրուկի տերը հետևից, դե մարդն էլ արդեն դարձիա չէ եկել, ուզում ա, որ վատ կյանքով չապրի, լավ կյանքով ապրի, մտացում ա, տեսնում ա, այդքան գումար կա իրա մոտ, ոնց որ աստված տվել ա իրան այդքան գումար, ու փորձում ա, ունենա մի հատ, չէ մի քանի հատ բիզնես, բիզնեսի ոլորտում բավականին հաջողությունը ունենում, մի քանի տարի հետո լրիվ կայանում ա, երբ որ արդեն լրիվ կայանում ա, նույն իրաբիզնեսի ոլորտում, ինչ-որ թե մի հավաքույթի ժամանակ հավանումա մի աղջկա ու հավանությունը փոխադարձալինում սկսում են շպվել, մի քիչ շպվելուց հետո մարդիկ որոշում են ամուսնանալ, դե ոնց հարկնա, կարկնա, չէ, թագով, պսակով, եկեղեցով, երբ որ այդ ամեն արարողությունից հետո նշանդրեք և այլն հետո արդեն եկեղեցի, եվ շատ մարդիկ են գալի շնորհավորելու, գալիս է նաև տղայի մանկության ընկերը, ով շատ հարուստ էր ու դատավոր էր, գալիս է ասում ա, շնորհավոր, տղան շատ բարկանում ա, ասում ա, դու իրավունք չունես, եկեղեցի մտնես, ու մի հատ էլ ինձ ասեց շնորհավոր, հարուստ ընկերը նայում ա իրան, տակից գլուխ չափում, ասում ա, ես իրավունք չունեմ, որ քեզ 10 ու ավել տարի դատելու փոխարեն դատեցի 5 տարի, ես իրավունք չունեմ, որ իմ ձեր մորոս սերը կիսեցի քո հետ, 2 ամիսը 1 ուղարկում էի քո մոտ, որ ոչ մի բանի կարիք չունենաս, ու հերթով սկսում ա թվարկել, ասում ա, ես իրավունք չունեմ, երբ որ դու արդեն կալանքից ազատվեցիր, ձեր պապիկի միջոցով, քեզ սկսեցի գումարով օգնել, իմ հարստությունս հավասար կիսեցի, և վերջապես ես իրավունք չունեմ, որ լուրումունջ թույլ եմ տվել քրոջս հետ ամուսնանալ, վերխեք, չգիտեմ ձեր համար ոնց, բայց իմ համար մի տեսակ ազդեցիկ պատմություն էր սա, ու բավականին խրատական պատմություններ, տարբեր առումներով պատմությունը կարալի մի խրատական, տարբեր առումներով, ու փորձեցի մեզ ներսի խառնվածքը ու այս պատմությունով կիսվեմ ձեր հետ, որովհետև ուսուցանող պատմություններ, գիտեմ, որ ինձ լսում են տարբեր տարիքի մարդիկ, շատ երետեք մեզ սիրում, շնորհակալ եմ շատ, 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 բայց այս պատմությունը համենայն դեպս իմ համար շատ ազդեցիկ էր, շատ մտածելու առիթ տվեց, ու դրան զուգահեռ կխնդրեի գրառումների բաժնում գրեիք, դու եք ապատմությունը ձեզ թե ոչ, ու մի խոսքով, ես ես քանա առավոտվա իմ ես խառնվածքի, հիմա անցնայն իմ
այդ թեմայի, որով ուզում էի, իբրտե այսօրվա վլոգը սկսել, դրա համար ճիշտ այլ ես խոսքը գալիս, որ ասում եմ, բնավորել պետք չի, երբևիցե աստուծ առաջ մի ինգի, ու դա ճիշտ ասած բանա, ուղղակի տարբեր ոլորտներ եմ կարակում հետ պատահի, այնպես որ երեք էլի մեր ընտրիքից հետո, Ալեքսի գիր գրավորից հետո, մի խոսքով մեր ընձ հետ չտվելուց, ամուսմուս հետ չտվելուց հետո, անձնականով SMS եմ ստանում, լիքը լիքը լավ բաներ, ու ասմա ես Արմին եմ, երբ որ ասմա ես Արմին եմ, կհիշեք, որ ջեր մոգ եկա, էլի հանդիպեցի Արմինեի հետ, սենց ես շպոտության մեջ ընգա, գնացի են դեպի են առողջարան ընդեղել եմ նկահանում արել, մորացել եմ էտ առողջարանի անունը, իրանք ընտանիքով ընդեղ էին հանգստանում, ասմեն կով այդ Արմինեն ամեղրից, բայց չէ ոնցով, ու տեսավոր չեմ հասկանում ովա, ոնց կար տեցել անկեղծ, ասի շատ կներեք Արմինե ջան, ասեք էլի ով եք դուք, չեմ կարող հիշեմ ձեզ, ինքը լավ ժպտած, լավ եմ չէ ասում ժպտած, մթամտեմ դիմած տեսել ենք իրար, ինքը ասմա, դե ոնց ասեմ, Արմինա Ադամ, դեղեք նենց էի հուզվել, նենց էի ուրախացել, ենքան անսպասելի էր իմ համար, ովքեր ինձ հետևում են ճուր բերեմ, հա, սուրջ տնեմ համսրության, ովքեր ինձ հետևում են, ոչ թե մեկ ընդ միշտ, այլև միշտ, ու նամանավանդ գրարաների բաժնմել եմ իշադիր, բանը կտեսնեն, որ Արմին է Ադամը, ջրիտենը ասեք, որ լավնացը, սիրում եմ ջրիտեն, ուկայ, լավներ բատը չեր, միշտ նկատած գտնեք, որ Արմինա Ադամ ստեղել մեր շորերնա կախաց երեխեք ճոտ, նկատած գտնեք, որ Արմինա Ադամ ինքը շատ սիրուն գրարումներա մեզ գրում, դե գրումա լավանում ապրինքը աստված առատապես օրնի բոնորներանց, ովքեր սիրում են մեզ, սիրում բաներ են գրում, համիր ամք են լավսկում, համ էլ ես եմ ինձ լավսկում, համսրուց ենք, համ սուրջ խանել, հա, ես դեր սուրջ չեմ խանել, ու միշտ որ կարդում էի, ինքը ակտիվ աշատ հետևում մեզ, ու համ ուրիր եթերներին համասնակցում, համ Վերջ ամեջևով հետևում է մեզ այդ մարդը, մարդ որ նա գինա, բավականին հաճելի, ինձանից մի քիչ մեծ, բայց որ իրա հետ չի երևում մեծաթե փոքր, ես կասեի ենքան հումորն ու ազնվությունն ու անկեղծությունը շատ է, որ բավականին չի էլ երևում. Ինքա ետքան լավ մարդա, մի խոսքով երկար բարակ սրույթ մեծանք ու շատ շատ հաճելի սրույթներ ու ավինք, խողթներ տվեց ու դրան զուգահեռել ասմա Անայիցյան, ես կուր հետ խոսացի լավ արեցի, բա Ալեքսի հետ ես եմ խոսալու, ասում եմ կկազմակերպը, իհարկե կխոսանք, կշպվենք, ես ինքս
շփում սիրով մարդ եմ, պլյուս դրան էլ իմ աշխատանքը այդ ձևի աշխատանքա, մինչև չշփվես այս ոլորտում չես կարա աշխատես երեխեք ջան, աշխատանքի բնույթը հենց դա որ կա հիմա ձեր խորհրդով, տեսեք էլ չեմ բնում ձեզ, այս հետ միացնում եմ ու այսօր ուզում էի դիմահարդարվեմ, բայց հավես չկա, մի պահ ուզեցի, հետո փոշմանեցի, մարդ ես, մեկ էլ տեսար, հետո էլի կուզեմ, բայց այս պահին լավոս չեմ ուզում, այս էլ ես առախոտ, լակում եմ կոմը պարկեր, իրավի ձեզ չի կարելի է ավեց, ոտով թեր կոպցում ես չապեց, բարավ ես գրավոտ տերետիս վերցնում տանում, այս կան բան ժամն էր հետաքրքիր, ասի մեր պարապինքների չուշանան, ամեն ինչ ճիշտ կրնի ու լավ կրնի, ոպա հիմա սուրտը սեպետ, արևը որ կա մի տեսակ ոնցորդ է, չի գիտեմ ձեր մոտ թենցա թե չէ, ոնցորդ տրամադրությունը բացվի, հետաքրքիր ձևով, մամա, հաճա, իսկ դեմ եք թենցնած հետա մենք են այդ դրան ֆորֆրալու, ֆորֆրալու չէ ալեքսան, իսկ ուր դրան խարոն կան իստար է, լուտ կայլ չէ ալեքս ճան, մեկից հետո կարանք գնանք այդ կու ասաց վրվրալում, գնանք մեկից կայլենք կանք, հիմա կոզես, հիմա պարապունքներ ունենք, դու չես կարում, սկսվեց էլի, դե վեր կաց մենակ գնա, վեր, դե վեր կաց, դե ուրեմը մյուս անգամ էլ տել չասես, այդքան բան, այստեղ էլի իմ բաժանորդների հետ եմ շփվում, կհիշեք, որ ասում եմ Անահիտը բավականին շատ շատ օգնում ինձ իր խորհուրդներով, թե իմ համար, թե Ալեքսիս համար, նամանավանդ Ալեքսի համար շատ շատ չափից շատ է ինձ օգնում, ու այդ վիտամին դեն իմ համար տարավ մի հատ մեծ պատմություն երեխեք ջան, ու այն ինչ որ էլ ինքը ինձ ասավ, ուզում եմ բարձրաձայնեմ, մի գուցե դուք էլ դա չգիտեք, այդ չգիտեք, փորձեմ բարձրաձայնեմ, պետք կգա իրո պետորը փակեմ, պետք կգա դոկտատոր ձեզ, չէ ուրեմը չէ, ուրեմը ես սովոր եմ եղել, որ մենք այդ վիտամին դեն, որ օգտագործում, դեղատնից գնելուց էլ, երբ որ սկսում եմ վիտամին դե առնել, միշտ աշխատակցուհին ասումա, որ չմոռանաս մինչև 12-ը, ես էլ ասում եմ շնորհակալություն, ինի կատի կունենամ, բայց երբ որ արդեն օնլայն հարթակում սկսեցի ասելը, դուք դրան զուգահեռ ասեցիք, որ սուրճի հետ չի կարելի, դատարկ ստամոքսին չի կարելի, երկու ժամ հետո նոր կարաս ինչ-որ բան օգտագործես, այդքանը ես չգիտեի,
Էդ չգիտեի, չգիտեի, չիմանալուց չեմ ամաչում, որովհետև ձգտմեմ իմանամ, այ հենց դրա համար չեմ ամաչում, իսկ եթե ասեմ ես ամեն ինչ գիտեմ, կողքի կարծիքները պետք չի, դա արդեն էլ նմա ուրիշ բան, ու երեք դեմենք անձնականել ենք շտվում, նայեմ եմ ինձ հաղորդագրություն ուղարկել, որ Նայիկ ջան, փորձի դեն խմես երեկոյան կողմ, ընթրիքի ջամին ու ինչ-որ թե յուղոտ բանի հետ, ես բնականա, որ հարցնելու եմ, ինչի այա Նահիկ ջան, մարդը ինձ գրագետցևով բացատրեց ու ես կարողացա հասկանամ, այսօր փորձելու եմ թենց, ասում եմ, երբ որ ընդունում ես վիտամին D, ինքը յուղոտ պրոդուկտ է ու իրան պետք է օգտագործես կամ մի կտոր յուղոտ մսի հետ, կամ մի կտոր կարաքի հետ, որ մեկը մեկին օգնի ու կարողանա օրգանիզմդ մարսի, հետո բացի դրանից, երբ որ ընդունում ես վիտամին D, ինքը հալվում է, չէ, արդեն ու կմոտ առաջացնում է թուլություն, քնկոտություն, մանավանդ են մարդիկ, երբ որ ունեն քնի խանգարումներ, հենց իրանք թող, այսպես ասած, օգտագործեն իրիկունը, ես ասում եմ, վայ, այ, Նահիկ ջան, բասխալ չի, հենց, ասում է, չէ, մեր մոտ, իմ բժիշկը, մեր բժիշկները հտենց են ասում ու ես մի խոսքով որոշել եմ փորձեմ ընթրիքին օգտագործեմ վիտամին D ու արդեն հետո կերևամ ու մեզ թվում է, չէ, օրինակ կոնկրետ ինձ թվում էր, որ իրա օգտագործելուց մի քանի օր հետո ես ինձ լավ եմ զգալու, ասում եմ, այդ ջան, դա տենց չի, ամիսներ հետո իրա այդ գործնեությունը էֆեկտ տալու, մինչև գնա հասնի ոսկորներ, ու ես շատ զարմացած էի, իմ համար նորություն էր, ես չեմ ասում ես ամենագետ եմ, չէ, կյանքում ինչքան ապրում ենք, իմ համար իմ մտածելակերպով մարդ ինչքան ապրի, այդքան սովորելու տեղ ունի, դրա համար ասեցի բարձրաձայն եմ, որ ճիշտ լինի, մեկ էլ երեք երեխեք ջան, փնտրել եմ հատուկ գտել այն գրառումը, որտեղ ինձ գրել էին, կամ ձեր համարն ասեք, կամ իմ համարը տամ, որ ձեզ տեղի անուն ասեմ, այդ ճնշման տեղի հետ կապված, հատուկ փորել, փորփրել եմ, հա, երկար բերև մի 20 րոպե ավել փնտրում էի այդ գրառումը, ու տիրոջը խնդրել եմ, որ արձագանքիր, գրիր, հելա հասկանանք, տեսնենք այդ ինչ տեղ ես մեզ ասելու, այնպես որ աչքաթող չեմ անել, հիմա սուրճը խմելուց հետո առաջինը, որ գնալու ենք, դա պարաֆին ենք ընդունելու, հետո էլեկտրոֆոր ես, այսօր չկա լոգոպետ, Ալեքս, այսօր աստղիկ կա մենակ, մենակո բան մնամ երաստիկ, հա, բայն չկանես, մենակո ես ասես, այսօր թեթևորա, իսկ այ վաղը, վայ, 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 վաղը շատ է, ծանրաբերնված, այսինքան ես հեն հոգանքի չունեմ էր, այսօր չէ, վաղը ունես, այդ կամ բան, հիմա ես խմեցի իմ սուրճը, վստահ եմ, դուք է ձերը, մի հատ մի քիչ Անահիտիս հետ շփվեմ, մինչև ժամը գա, ու գնանք մեր պրոցեդուրաներով գնացինք,
Որտեղ կհանդիպենք, ցույց կտա տեսախը ցիկը։ Ահա։ Ուրեմն ճաշել ենք, վերջացրել ենք։ Ինչա դու եք դուխում, էլ։ Դու էլ քո դուխին ալա։ Ամկնա։ Նա։ Բավան ու դերերը շատ ճիշտ ենք։ Շորիտ գնալ էլի ճիշտ կարայի ունեք։ Հիմա հակ։ Այդ դու սկալիս Ալեքս կու դուխին գիտես, չէ։ Հա, քո դուխն է դուխը, բայց որ քեզ ծմեր պավն է բերը։ Ես չունեմ տեն ծմեր պավով ինձ մարդուսի բերի։ Բայց ինչի՞, բարանի նուրա։ Ես վերջերը, բայց բերել ես։ Ես վերջերը չի ծմեր։ Ծանոցի մեջի ծմեր պավ։ Մամա, բայց հեշտ ենք։ Նանք մի քիչ։ Կնանք տեսնենք հլա դրսեն ինչ է հանակա, որ նայում եմ դեպի դուս տրամադրող, հա, էխ եք ես բլուզիս մասին է եք հարցինում, հա, որ ինգանա առեր, չէ, ես որ Ռուսաստան է, ես ինքս իմ համար, իմ ճաշակով առել եմ, Մեկին, հա, ու շատ էլ համանել եմ, ես որ նայք լիշտի վինտիլատրը միացնում ա, են որ ներկթել ձևը, գնեմ որ այս դերտակը տեսակ սկսել ա ուղը, չէ ես կամարի, չէ իչնում ենք մենք, հավեսին, բլան արևը։ Մամա, կթար մամա, տոպրակից մեջ է շողմ։ Այս պանոն է ինձանից ենք համբան է վիզել, ասել է իչ չկավոր մանը, այս որ էլ անելուց պրնել, ու էլ սյո, էլ էդ մեթոդը չի աշխատի, համի պետք ա ուրիչ բան մտացը։ Ինչ մտացես, մամա, ուրիչ։ Ոչ մի բան։ Մտացեմ ես թիշերը ոնց կծան ու տան։ Չէ, չէ, պետք չի։ Ինչի՞։ Հրաշպախ մամա ստիպված ա, որ։ Ըտեղ անգլերեն ա գրածքի, ես չեմ կարա կարդամ, դու ոնց ես իզում կարդաս։ Ստիպված ա, որ անգլերեն եք եղեցի։ Բա։ Հոյ, արևա։ Լավ, նա։ Քայլենք, հլա տնամ ինչ խանքը քայլենք։ Աղան այսը ճուլ ախանան այխեք, այս արևին ու հլա այս ձյաննը, ու այլ ասմա կիտ կտիտակ, կող կողքի, զուտ հյուրանոցներ, առողջարաններ, զուտ էտա այս կաղաքամ, ատենց, մենք մեր համար կայլում ենք, Սա հետ գնալուց կգնանք մի հատ ջուր կխմենք,
Հիմա գնանք միշտ առնանք շուրտես միշտ հավուզում, որ առանց մրգի կյանք չկա։ Չեմ պատկերացնում որս առանց մրգի։ Տրուգամ, ոյ, շուրջ բոլորը ձյունա, գնա, գնա։ Հելո, ես արևի հետ, ու ես ճանը համքայլում եմ, համ արդեն ես տարածքը ինձ լավ ծանոթ, հա։ Ալեքսիս Դամաշնիկներն են անգամ ստեղծ եմ աղը, ես կողքում էլ հենց… Ուվայ, հա, հրեն։ Չէ, Ալեքս ճան, չէ, չէ, ասմ եմ չէ, այստեղ եկել մրգի խանութներ պետք առներ, դնանք ինչ կոչ կո։ Ով մրգին ով է չէ։ Գնա այդ կողքում են նայենք։ Հանեց մի ալ չիպս ուզեց, ես էլ ել ալ չէ ուզում։ Չկա։ Հանա այն ստեղ կա, արի։ Միտեղ չկա, են մյուսն էլ ասմա մի ժամից, էլ ինչ մի ժամ, չգնա ասկան ստացվեց որ, այս պարան չից նարանք ու կսյո։ Մամ, հնա մի ատեն այմ շմիկին ու նոր գնա։ Չէ, չէ, չէ։ Բա ուր են գնում։ Հետ։ Ուր։ Գնանք ճուվ մենք ու գնա։ Այլ անելիք չկա, որ իրոք պարապությունն էլ մի բան չի էլ է, ասեք որ ճիշտ եմ ասում։ Մենք դեռ քայլում ենք, այ հենա Ջերմուկի գործարաննա, դրա տակն էլ հենց նախորդ անգամ գնացել էի Արմինեին տեսության։ Հենա քիչ քայլենք ու գնանք պարապմունք ունենք, այստեղ ենք եկել։ Հիմա քայլենք, ու գնանք, քանի որ երկանցկես Ալեքսը պարապմունք ունի։ Դու չես գալու։ Դու մենակ ով դու գնաս։ Հայս մենակ ու գնանք, պարապեմ քոքով։ Այն թավես նա։ Շատ շատ թավեսա։ Չատ իկսա։
Καλησπέρα σας. Ընդեղենա Ուրիշները կան են գազելիցի չան Մաստիկ եկել են իրանցովը հետաքսքի իրանց ստացնելու Ահա, ըհեք, այս մեքենաները, որ տուրեր են կազմակերպը, բայց թե առողջանը մել կա սենց բան, հելատեսնենք, կհավաքվենք, գնանք, թե ոչ, ստեղ ընդեղ են էլ իտան, նմալ ես իսան, հետաքրքիր ստեղեր են տան, հա, եղնիկի մոտ էլ են տանը, ահա, իրան չի կորցնում, ինձ նորից բաժակարն է դատալիս, ստեղ ես ավաճարում են, դեղը մի շուտ չուտ էր, բանոր ասմ է իր լավնա։ Հա, բանոր ասմ է իսա արմենք, հլադու է խմի, հլադու է խմի, սենց խմում է, դեղ խմի, ծոտի այդ թողը տանք։ Նոր բաժակ է, դե բերքան դենք ես մի բաժակը խմեցին բանեն։ Դուր, Ալեքս, չենք զրասի։ Դավայ, գնացիտ։ Իմ շատ սիվերի բարանովներ։ Այլ մամ, անեքինակ ես ուտենակ առակիկա, բանա։ Թապմ ես գիտես, լախը մի շուշուտ մի քիչ։ Ստեղից հակատ, մի քիչ էլ խմի։ Լավ խմի։ Դե մի հատ էլ խմի։ Մորնեմ քեզ, ալա, ծավը տա։ Տակ է, 55-ն ենք լծրել, թե 53-ն է, 53, դե գնացինք իչի։ Մի ռոպե։ Դա տեսեք ինչ հավեսով խմում։ Ուշկի ես կար, սենց պաս են մեջը սոգրծնել, հա, այո, քոտանը չէ, մեր տանը։ Մեր տանը։ Գնացինք։ Հայ ես մասին չլա։ Սա չի ճարտվի։ Չէ։ Սյո։ Ահա, սյո։ Ստոպ, ստոպ, ստոպ։ Մի քան դին, չէ։ Բա, ոչ ենք պատրում։ Հա, ես սենց, իր ամեջ եմ ծրված չէ։ Սյո։ Սնաչ կար։ Վերջ։ Հաղ մեկը գանք, որ դրանով ջուր խմես։ Եսկ բաժակ խմեց։ Բայք հանդի խմի մինչև վերջ։ Սոսունքի պետ չպչանը։ Բասի։ Շտար։ Սպասի։ Այո, ծարդ տարավ մեր բաժակը, մացինք, սեղնի, Մող ես էր, Ալեքս, տեսա։ Բայց որ խոսքի որ ասեն գնանք մեր տունում, խոսքի որ ես տանը սեզ մի բաժակով սեզ ջուրից, նե։ Սոք է դա համող գնատը։ Իսկ եթե ասենք, եթե Ես շոգ ես բաժակը բերեմ, կոսկի մեջը սոգցնեմ մեջը, ու խմեմ։ Հա, դլմի, ենց էլ դլմի։ Մամ ժան, հրավի։ Ալեքս էր, ոչ մի բան։ Սյո, այլ ոչ մի բան էր չակարը։ Սոլ համար հերիք։
Բայց այն բաժակներն ինչքան են, մամա։ Որ բաժակ, կաս։ Էս, այս բուրգերը։ Է։ Հա, բուրգերը որ կարեն դրան։ Այն որ ես քեզ ասացի ասացի։ Սիրուն խոսա։ Ես քեզ ասացի ասացի, չեմ ճակու կարնես սրանից։ Արա է։ Ես մարա։ Հիմա կարամ այդպես բերեմ ճաշարա։ Էս բանը։ Լցնում ես մեջը չայ։ Ահա։ Չայից հետո խմում եմ ու փակում ես ու վշո։ Հա։ Քանի զապզա։ Զողա է, մեր զողի նման։ Սեփի զող։ Ոայ, արաչի։ Կարա։ Բայց կարա։ Այ, տոյս, բաբի, ի՞նչ կարա։ Ոայ, բաբի, քեզ ի՞նչ է լավնա։ Բա։ Զոտկեն տեսա, որ դեռ չկա։ Ինչու՞։ Սեզոնը չի, էլի։ Հերջատ ացուրդ։ Բա։ Հանի մամա հազար։ Հաջան։ Հանա, ես էր ուզում են է քո սիրածը, այն բաժա ուստը։ Ինչ այդ, ինչ այդ։ Բկաս էսա կաս եմ ինչ։ Ես չեմ առնելու, ոչ մի բան։ Որ փող ստանաս, որ գրաված կնեմ, անպայման կգան կառնեմ տարելովը, հա՞։ Չէ, չէ, մոռացած։ Մի ուղիղ սենյակ։ Որ քեզ մի բան կարամ խոսեմ։ Չէ։ Մենակ կարամ։ Որ փող ստանաս, քո ասածները սմ դիրք տարես, որ արամ, նոր կգան կառնեմ։ Խոստանում։ Դե արի ուրեմն։ Հա, դրես էս տարելովը։ Չէ, այդ բախ։ Իսկ որ ասացնես ուսում, դու կարնես տարելով։ Հա, մեկ էս էս սիրուն երմիկ ուպիրին ոկել ա։ Հա։ Եվ որ կա ասացնես ուսում, կարնես։ Եվ որ ոտ հենց կա։ Հա։ Բարդ։ Բարդ։ Ոսիչ է սիրուն մահերներ է, մամա։ Հա։ Հա։ Մեղրի սիրուն նվող նայ թիտիս։ Բաջանի սյոճա եթե եթսա ադա։ Մեր բաժանորդ նա էլ եթսացյան։ Հա։ Մեզ նա է մար, ճանանչմա։ Բայց ես նաները ճանանչմա։ Ձեզ բարած ես։ Բարևեց, այնք է պատասխան։ Ախկայ եսը բարևեց է։ Ապտես։ Էր չասը որ եկ եղնիքի վրա իրոքի իմանը։ Ես ինչ բարերն եմ, մամա։ Նայդ։ Դրա կանչ մի մորդնա։ Հա, ազ։ Դրա նայց սիրուր եմ։ Հա, ստատ սիրուր։ Մի որ փող կստանում, կող կողմ եմ, հոստանում եմ։ Ես ինչ հա, մամա։ Հետ էլ տեղաբույս էր, դաշտից հավաքել են, բերել չովացրել։ Հա։ Ու հետո արդեն։ Իսկ որ լցրել ցելախոնների մեջ, որ վաճառեն, մարդիկ կառնեն, չայ եփեն խմեն առողջանան։ Մամա է գոտ։ Այ որ սուրբոթա թե ինչ գոտ։ Սփրոցի նման բան է։ Դա ինչ է ցած փրեն, որ մարդիկ վաճառում են։ Բա մարդիկ են ի՞նչ են հակում են սուրբոթի իման։ Տարազով կարում են շորը, պարուհիները, երկիշները, խոհարարները։ Խոհարար, իսկ ես արդեն կառնա խոհարար, որ ես էլ ռեստորանում եմ նա։ Բա ոնց, բա ոնց։ Մամա, ասա։ Մենք պետք է ունենանք նոր ռեստորանը։ Անունն էլ դնանք Ալեքսի մոտ։ 4-րդ հարկում թե գուլա։ Դա մտածենք։ Մեր քաղաքը ֆիգուրա քարա։ Մամա, դուք անուն Ալեքսան դե։ Չէ, դրանք Ալեքսի մոտ։ Դրանք Ալեքսի մոտ ու կացաները։ Տես որ ռեստորան ենք գնամ, ասմա գրիթ հաուս։ Կամ օրինակ Փարվանա։ Որ գնացինք, չէ՞։ Այդ Փարմաբան ո՞րն է։ Այն որ ես դունալ եկա գնացինք։ Հա։ Ես յորը ինձ բաժակ չի ունեցել։ Հիմա մենք կունենանք մեր ռեստորանը։ Իսկ երեքից ի՞նչ։ Անունը կդնենք Ալեքսի մոտ։ Կաշեմ երեքից։ Անուն Ալեքս է դա ռեստորան։ Այդ դա ռեստորան։ Մամա, եթե երեքին չհավ չհավ դեն։
Բայրախեքից ով դու դա գործի։ Արա թող երախեքից էս հավիրեմ էլի։ Մամ ջան, այ սրտիս կտոր։ Մամա, այս խոհանը։ Ինչքան է բարի։ Մամ, ինչքան է ջիգյալով։ Մամ, իս խոսքի խոհանները ի՞նչ է սարքում խոսքը։ Խոհանը ի՞նչ կսարքի արա։ Խորոբոց թե փուրք։ Ինչ կուզես։ Բոլոր ուտելու բաները պատրաստում են խոհարարները։ Դե ասենք քաբաբ, խորոված, սալատ, եթե սեղան, աթոր։ Չէ, սեղան քցել։ Էդ արդեն մատուցողը։ Էդ արդեն ես խմել եմ, ասում եմ քեզ։ Բայց միտես ձեր մուտքի ճաշարանն էլ ունի խոհարարներ։ Ահա որ նաև դե ճապ դառնա։ Դու այսօր կարաս հարցնես ասես ձեր խոհարարնով ա։ Ու գնաս ծանոթանաս իր հետ, ասես դուք աշխատում եք խոհարար, այ են լավ աղջկան, որ գնում ես փաթաթվում պաչում, իրան ասա դուք խոհարար ունեք ձեր խոհարարնով, ու գնա ծանոթացի, ասա ես էլ եմ ուզում խոհարար դառնալ, Չէ, նազիկը երկինն է։ Չէ, նազիկը երկինը չի։ Կասեմ, գնայք էի ձեզ մի բան հարցնեմ։ Խոհարարը։ Խոհարարը ի՞նչ ա մամա։ Խոհարարը ի՞նչ ա դու։ Կասեմ խոհարար ջան, որ ասեմ խոսում եմ, կա՞ մի հատ խոհարար ջան, ես ուզում եմ խոհար ռեստորան ունենալ, ամերի։ Չէ, փողը աշխատես։ Հայ ջան, մեռնեմ էտո։ Մամա, որ Դա ի՞նչ համար չոփան են հատքը։ Դլխարս, կե՞։ Դլխար։ Որ հավնեմ, գրուխը չեմ գալու, չէ՞։ Դե խոսքի, եթե ասեմ ես 4-րդ հարկում բան ունենամ, չէ՞։ Չէ, 4-րդ հարկում չէ։ Դա որտեղ ունենամ։ Առանձին սիրուն տեղ կառնենք, շենք կսարքենք, կդառնա ռեստորան։ Հետո իսկ շենքի վրա ռեստորանի թուրը բացելու։ Այո։ Ու կգրենք Ալեքսի մոտ։ Ու փակվեն ուպսով իչնում է։ Ուպսով։ Այո։ Դե կգրամ անուն է Ալեքսի մոտ։ Ուհմ։ Ուպսով։ Դե այն մամա։ Ոսկի, եթե ես արավոտը վերկենամ, սա հետս բերեմ, մեջը սոգրծնեմ, մեջը։ Դու արդեն դրամ ես օգտագործում։ Մամա, բաչարներ սրանից, մամա, պայստանը ես ես չում եմ է, դե չէ կես կխոծրեն ու կայս ծացայի մոտ կարդեր ես բաժակը, դե պեմ հետը սպեր եմ ճաշատ ու մեր ճաշատ սոգրծն է, ու բացամ ու խմեմ ու պակ եմ էլի, դլվի, մամա սնատըմ կատըմ էր, ու արդեն չամ դիմանում, հա, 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 Ալեքս ռեստորան։ Ալեքսի մոտ։ Ալեքսի մոտ, եթե դու զանգես, դու ի՞նչ ես ինձ ասի, մամա։ Ոչ մի բան։ Աս։ Հիմա գնում ենք պարապում կտանես։ Դու չես գալիս։ Դե, կամ ուզում ես արի մինչ ասում դու ինձ, բաս մի օբե մամա պաշուն կնով պիտի կա։ Ես կվերցնեմ, կտանեմ դա։ Ես էս դու մենակով կգնաս։ Okay. Ես բաժակն եմ կտանաս սենյակ, որ խոսքի հետը սիչն եմ նևքեր հետը սպեր եմ սա, ու մեջը տուսող եցնես։ Սյո, մամ, ու եմ ես հապ, սյո։ Այդ բակուլք եմ, սա բավում ես։ Մի անցանք իրականությամբ, գնանք պարապում։ Դե ծույլ, Միրուս իշկա, ո՞նց ես։ Դու ո՞նց ես։ Լավ եմ, ծնունդը շնորհավ, որո՞ւմ ես կանչ է ծնունդիդ։ Տեսաք, չէ, երեխեք հեռվից հեռու, այսօր իր 10-ընկերուհու ծնունդն էր, շնորհավորեց, մի էլ խանութից պաղ-պաղակ ենք առել, շատ շոգ էր, քանի որ ելակը չկար, ելակը փոխարինեցինք պաղ-պաղակով, բայ ելեք, հա, իդեպ մորացան նշեն, որ
այս սիրուն ապլիկացիան իմ տղեն աստեղ սարքել, գնացել է անիմատրին Լարիսային, տիկին Լարիսային ասել, ես ուզում եմ իմ մամային ծաղիկ նվիրեմ, հա Ալեքս, տենց ես ասել, իրանք էլ ես են սարքել, բերել ատվել ինձ իմ սրտի կտորը, այդքան է։